Ժողովրդի դեմ կոնկրետ իմ ներկայացումստեղ ինչի համար եկի ասել։ Քանի որ ես լսել եմ օգանացից եմ ուղի խոսքի հավաքում եմ հրաբարագում։ Ուզում են իշա ոդնիկ տանեն, ցիա ոդնուկ տանեն, եսիմ ինչեր են, ինչեր չենեն, այդ երաշցուն, այդ ծապերը, այդ օղի օգտագործել, այդի բացարձակապես մեր սուկը իշքան շատ է, ինքան շատանում է։ Մենք կործել ենք այն, որը կյանքում չենք գտնի։ Մեզի ոչ պաշտոնն է պետք, ոչ գումարն է պետք, բացարձակ մեզ իշպան չի դակրում։ Մեզի մեր երեխեքն են հետաքրքրում, որոնք անաստծե կորան, աննպատակ կորան, ու հարի այսօր մենք մռմռում ենք, մեղքը դմենք, քենդակի պես սաղ Երևանով մենք, մարզերով մենք, Ղարաբաղներով մենք, ման ենք գալիս, մինչև այսօր ոչ մի պատասխան չունենք։ Մեզի համար ցավը կսկիզը գիտեք որն է, վերքը բնական է, վերք է, բայց երբ որ վերքի վրա աղ է լցվում, այդ ժամանակ վերքը դառնում է արդեն անուն չունի, որ կարե իրան թե ինչ երևույթի վերաբերյալ է, ինչ մասին այդ խոսքեր ճտմ։ Ուրեմն ես կոչեմ ենեմ բոլորիս, ժողովուրդ ջան, եթե կամ մեկ նոր խնդրեմ է ուրախանում ես ենեմ, մենք տղամարդ ենք, մենք անիծող չենք, Աստված կպատժի իրանց։ Այդ ուրախությունները, այդ պահերը, իրանց նոր տարիները, տոնածար առնելը, մեկելները, իրանք ակաս ստոր ազնվորությունները, որոնց ուշքու միտքը ոչ թե մարդկային կորուստն է, ոչ թե նման սուկը, այլ իրանց ուշքու միտքը անոտի խոզի պես ուդելն է։ Մեր աշկին բացացակ ոչ մի բան չի երևում, մենք հոգով կուշտ, աշկերս լի մարդիկ ենք, մեր հերոս տղեկին ենք մանգանը, որոնց չենք կրում գտնինք։ Եթե կատ կան տարբերակ, ձեզի մար են գնացել մերը, ձեզի մար են զովել, մենք մեղկետը մենք ձեզի մար, ով մեր կողքը չի կայնը, որ մեզ հետ չի մրմրում, Աստված կմրմրցեն է, հանգած Աստված չեն է, որևից է մեկին ես խնդալով տեսնիմ, ես թող ոստիկանությունն է կուրսի ենի, սաղ պետական ապարատը կուրսի ենի, ես մեկին խնդալով տեսա, բուգը տեղում բացող եմ, ու երտամ ստորագրության տամ, որ ես պատրաստ եմ դա այնելու, որովհետև ընձի գուզեք հենցը մի Նիկոլին հանեք ընձի, դրեք տեղ ընձի պետ չէ, եսի մեր էխուս եմ կործրել, կենտանին, թուսը դուք հասկնում եք իշպան է, թուսը, ծակ չի անում, ձուն դնում ենք տակը, իրատեկի ճտեր ելնում, բայց օծը կադուն մոտիկնալուց է, թուսը վազում է, որ պաշպանետ, անտեր ուրիշ կոնակի բերած հավգծի ձելա ծակի պաշպանելու համար, մեր ամիջապես երեխեքը չկան, մեր 20 տարեկան տղեկը չկան, մեր հերոսները չկան, մեր կյանքի մասը, մեր տները, մեր ընտանիքները, մեր ամեն ինչը խորտակված, մենք ճակատագրերով խորտակված մարդիկ ենք, շոկի մեջ չհասկնալով ես ինչ է կատարվում, ուր են կերտում, ով է մեզի խապը, միշ քալեր են կերտում, ուղղակի իմ կոչ ընդուրմարիոր, ես կխնդրեմ դեմքը սաղել համարյա ճանաչումին, ես միամիտ մեկին խնդալով տեսա, կամ մի ադամ տոնածար մեկի դուրը տեսա, ես պատրաստի հանձնարարեմ։ Մեր երեխեքին մենք գտնինք, ինչ է գտնինք, չգտնինք, Աստված գտնի։ Հերոսը չի մանում, հերոսը բնականը չի մանում, ինչ կուզեք ասեք, եթե հերոսը չի փախե, ուրեմն հերոս անցվել է, ամեն ինչն է տղամարդու մարոր, տղա էր ծրվում, մենք մաղարիչ ենք ենում, մենք որ տղ են եղել մեռնելու մար, խնդիր չկա, բայց ես ֆակ չեմ հասկանում, էսի պատերազմ էր, պատերազմ չէր, ինչ կար, ինչ չկար, բացարձակապես հոկտեմբերի 1-ին Մոսկվայից եկել եմ, տվել եմ վայնի բիլետս, մեր զինգոմին տարեք ազիմ տալիշ, սմենք կամ մարդկա, որ պետք չէ ձեզի, ու հարի եսօր խապված, ու մնացինք մենք խապված, եկավ ասավ Տիտանիկը խորդակվան վերջի ամեն ինչը, մենք ուղղակի օրեր ունինք ապրելու, սպասում ենք, թե որս ինչ հիվանդության պատճառով ես կյանքից կերտանք, բայց իմաստը գիտեցեք, մեր մոտը ծիծաղնողները, մեր կողքի ծիծաղնողները լավ գիտենան, այդ հոգիները իրանց կպատժի, դուք ու երեխու մար ուրախանում ես, թե մեր պապու, մեկ էլ ես խաղում, այդպես չէ կյանքը, Աստված պատժեք է բոլորիդ, բաց Աստված չնե, հանգած մեկը ծիծաղի։